Կրթությունն ամենահզոր զենքն է, որ կարող ես օգտագործել աշխարհը դեպի լավը փոխելու համար, իսկ կրթության հիմնական օջախը դպրոցն է։ Նոր և ժամանակակից պայմաններն էլ սովորելն ավելի հաճելի են դարձնում։ Գեղարքունիքի մարզի Լեռնահովիտ գյուղում 2020 թվականի նոյեմբերից համաձայն կառավարության որոշմամբ մեկնարկել են նոր դպրոցի կառուցման աշխատանքները։ Այսօր Գեղուիտում կառուցվում է երկու դպրոց, թիվ երկրորդ միջնական դպրոց հիմնովին կառուցվում է, և Լեռնակերտում հիմնովին կառուցում են դպրոցներ։ Կատարվող աշխատանքների մասին ներկայացնում է տեխնիկական հսկողություն իրականացնող շինչ սերտիֆիկատ կազմակերպության տեխսկիչ Բագրատ Գրոյանը։ Իրականացվում է ներկայումս հիմքի աշխատանքները, հողային աշխատանքները, հիմքի բետոնային աշխատանքները, ֆինանսավորումը պատվիրատուն համարվում է քաղաքաշինության կոմիտեն։ Աշխատանքների ընթացքում լուրջ խնդիրների չեն բախվել, բայց ունեն աշխատուժի պակաս։ Մասնագետների խնդիրներ կան։ Մանավանդ այս գյուղատնտեսական ամիսներին խնդիր է առաջանում աշխատուժի։ Աշխատուժը տեղի բնակիչներն են, թե դրսից են։ Եվ տեղի բնակիչները կան, եւ դրսից կան։ Կառուցումն իրականացվում է մոտ 600 միլիոնի շրջանակներում, դպրոցը ունենալու է 9 դասասենյակ, որն էլ նախատեսված է միջև 100 աշակերտի համար։ Մոտավորապես 600 միլիոնի շրջանակներում մեր նախատեսված չէր ապաստարան կառուցել, լրացուցիչ նախատեսվեց կառավարության որոշմամբ կառուցելու ապաստարան, դրա համար ավելացրին մոտ 100 միլիոն դրամ։ Նշված գումարով հնարավոր է ավարտել լիարժեք շինարարությունը։ Աշխատանքները նախատեսում են ավարտել 2021 թվականի վերջին, եթե շինարարության ընթացքը չդանդաղի, հակառակ դեպքում հնարավոր է աշխատանքները ձգվեն մինչև 2022 թվականի սկիզբը։ Մարտունի Գեղովիտ ավտոճանապարհը արդեն երկար ժամանակ է դարձել վարորդների լայն շրջանի քննարկման առարկա, քանի որ այն գտնվում է բավականին վատ վիճակում։ Երթևեկել աննարինա։ Ուղակի աննարին, վсё։ Այս անայ քնթում ավտոյի վիճակը։ Այսինքն տեսնում եք։ Կապիտալ վերանորոգում չի եղել ընդհանրապես։ Այստեղ մերեցի ժամանակավորապես հող լցրեցին մեջը։ Ու այդ օրը մի անգամ անձրև եկավ, քանդվեց ու ասես, բամբա, բարձի թողի վիճակում մնացել է։ Այդքան է։ Բողոքել են պարբերաբար, ոչ մի արձագանք չեն, ոչ մի շոշափելի արդյունք չի եղել այդ բողոքելուց։ Գեղովիտի ճանապարհ ահոր վիճակը նույնիսկ տաքսի շոֆերներ չեն քշում։ Խայդերով վիճակը կույն է, ցելը ասֆալտ չեն անում, կույն է պաչին կանեն, զամչասեր չկա այսօր քնենք, թանկացել ահոր վիճակը, ժողովուրդ ջան։ Ինչ ասենք, ամեն ինչ նորմալ է։ Դե ճանապարհները լավ չի, բայց դե ես իմ ավելի լավա որ սարքը մի քիչ նորմալ լինի էլի։ Օգտվում ենք սաղվախտ այս ճանապարհներից։ Ճանապարհի վիճակի եւ վերանորոգման աշխատանքներ իրականացնելու մասին ներկայացնում է Գեղովիտի համայնքապետ Վարդան Պողոսյանը։ Սելիմի ճանապարհը ամբողջովին քայքայված է, բոլորս էլ տեսնում ենք կառավարության ուշադրության կենտրոնում է։ Արդեն ուղարկել են եկել են նախագիզնախ հաշվին կազմը 14 կիլոմետր կառուցվի ճանապարհը Շորշկոպի Խաչմերուկից 14 կիլոմետր դեպի Գեղովիտ, ասում եմ մոտավորապես մեր են վերևի Սարատեղին։ Գյուղապետի խոսքով վերանորոգման նախագիծը արդեն կազմված է եւ մրցույթ հայտարարելուն պես կսկսվեն կապիտալ վերանորոգման աշխատանքները։ Բոլոր գիտեն, որ մեր գյուղի միջով անցնում մեր գործնա, բայց թե պետական ճանապարհը պետությունն էլ իր ուշադրության կենտրոնում է, մրցույթ պետք է հայտարարեն, չգիտեմ, երևի ինձ թվում է, որ այս տարվա մեջ կլինի։ Ըստ Վարդան Պողոսյանի, բացի ճանապարհի վերանորոգման աշխատանքներից, գյուղում նախատեսվում է նաև իրականացնել լուսավորության ցանցի եւ խմելու ջրի մաքրման ուղղված աշխատանքներ։ Կան բավականի շատ ծրագրեր, 6-7 ծրագրեր՝ լուսավորություն փողոցային, ասֆալտապատում, ոռոգման ճրագից։ Այսօր փողոցային լուսավորության համար հատկացրել ենք 59 միլիոն, մրցույթի ժամանակ հաղթել ենք 48 միլիոնով։ Ունենք 60 միլիոնի ասֆալտապատում։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել մեր Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանին, ամբողջ շամայքներին հավասար աչքով նայեմ։ Անձամբ մեր գյուղի այս բոլոր ծրագրերը, ինչ որ ներկայացրեցի,
հաթակ բոլոր ծրագրերից տեղի եկա ու իր ուշադրության կենտրոնում եմ։ Հուլիսի 17-ին տեղի ունեցավ Եկրաբա կամավորականների միության ծովինար ճամբարի բացումը։ Բացման առողությունը սկսեցին հարգանքի տուրք մատուցելով մեր նահատակված եղբայրներին, ծաղիկներ խոնորելով ճամբարում գտնվող հուշարձանին։ Բացմանը ներկա էին Երկրաբա կամավորականների միության վարչության նախագահ Սասուն Միքայելյանը, պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վաղարշակ Հարությունյանը, պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, քաղաքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը, երկրորդ բանակային կորպուսի հրամանատարական կազմը և այլոք։ Երասերուն Երկրաբան չի ծերանում։ Դա մի կարույց է, քանի որ կաք դուք, սիրելի պատանիներ, այսօր օրերի համալրվում են մեր շարքերը պատանի և երիտասարդ երկրապաներով և վստահ ասում եմ, մեր պատանի սաները մեր և մեր պետության արժանի հետնորդներն են դառնալու։ Եվ հետայած գցելով մեր պատմությանը մենք համոզված ենք, որ մեր հայրենիքի սահմանները անարիք պահելու համար մեր երեխաները այս տարիքից պետք է իմանան իրենք որտեղից են եկել և ուր պիտի գնան։ Միշտ լինեք պատրաստ դարանած թշնամու հակահարված տալում, սիրելի պատաններ, դաժան է, դժվար է, որ այդ տարիքում նման բան ենք ուսանում ձեզ, բայց դա մեր ազգի պատմությունն ու ճակատագիրն է, որ դուք պիտի հասկանաք և դառնաք հետագայում մեր հանրապետության խաղաղ պայմաններում, պատանի երկրաբան խաղաղ պայմաններում պետք է հետագայում դառնա մեր ազգին պիտանի, դառնաք ազգին պիտանի մարդիկ և պատերազմի ժամանակ ցավոք սրտի նորից են կրկնում, պետք է միշտ պատրաստ լինենք պատերազմի։ Մեր նահատակները այսօր հաղթել են պատերազմի ավարտը չտեսնելով, և մենք պարտավոր ենք ամեն մեկս մեր բաժին բերը վերցնելու և պարտավոր ենք համախմբելու, և այն երազանքը, այն իրականությունը, այն որ չտեսան այս աշխարում մեր նահատակված եղբայրները, մենք պետք է կարողանանք գործել հասնենք ավարտին։ Այսօր պատանի երկրապահը, որ կանգնած է նոր համազգեստով, դա այն հենքը պետք է լինի, որ բանակի հիմքում պետք է դրվի եղբայրությունը։ Դուք էստեղ հավաքվելով այսօր 300 հոգի եք, բայց վաղը պետք է լինի 3000, մեր բանակումները պետք է լինեն շատ ավելի շատ։ Եվ որոշակի տարիքային խմբից սկսած դուք պետք է իրար ճանաչեք։ Եվ որ արդեն զորակոչվեք բանակ, դուք իրար արդեն իմանալու եք։ Դուք ձեր ներքին խնդիրները այստեղ այս տարածքներում եք գտնելու, եթե անհամաձայնություն ունեք, այս տարիքային խմբում դրանք կհարթեք, իսկ բանակում արդեն գտնվելով միասին, դուք այդ եղբայրությունը կդնեք ազգ բանակ գաղափարի հիմքում։ Այս տարվա ճամբարը շատ հարցերով տարբեր է, և կարծում եմ բոլորդ դա գիտակցում եք։ Եվ մեկ բան պետք է ձեզ խնդրեմ, այստեղից 3 կարևոր ձեռքբերումներով պետք է դուք գնաք։ Երբ որ գնաք տուն, իստում է դուք ավելի շատ կսիրեք ձեր հայրենիքը, քան միջի այս սիրում էիք։ Երբ որ գնաք տուն, ինստում է դուք շատ ավելի պատրաստված կլինեք այս ամբողջ ընթացքում, այս վարժանքների ընթացքում, քան այդ հմտությունները ունեիք։ Եվ երրորդ կարևոր բանը, երբ որ գնաք տուն, դուք Հայաստանի տարբեր ծայրերից ընկերներ կունենաք, դա նույնպես կյանքում շատ կարևոր է։ 15 տարի առաջ ընդգրկվեցի պատանի երկրապահների շարքերը։ Ձեր շատերից դեռ շատ փոքր էի, ընդամենը 7 տարեկան էի, երբ ընդգրկվեցի այս ակումբ։ Երբ ընկրկվել էի, չէի պատկերացնում, թե ինչեր կարող եմ այստեղ սովորել և չէի պատկերացնում այստեղի լրջությունը։ Անցան տարիներ, անցավ ժամանակ, երբ ես հասկացա, որ ես սովորել եմ լինել հայ։ Սովորել եմ լինել հայ զավակ, արժանի զավակ հայոց ազգին։ Եվ որ ամենից կարևորն է, սովորել եմ լինել մարդ։ Սիրելի երկրապահներ, հնարավորինս լուրջ վերաբերեք այս ամեն ինչին, որովհետև մենք
գտնվում ենք պատերազմական գոտում, գտնվում ենք այնտեղ, որտեղ որ ամեն օր, ամեն վայրկյան կարող է զինվոր զոհվել։ Ունենք պատմություն, որի ժամանակ շատ երկար տեսել ենք թե դավաճանություններ և թե համախմբվածություններ։ Եվ հավատացեք, ինչքան ուզում է շատ լինի դավաճանությունը, ինչքան ուզում է մեր թշնամին մեզանից շատ լինի, եթե մենք իրոք համախմբվենք, եթե մենք իրոք դառնանք մի բռունցք, ոչ մի թուրք ասկյար, ոչ մի ադրբեջանցի, թեկուզ հատուկ պատրաստային ջոկատներից, ով ուզում է լինի տղեկ, ոչ մեկ չի կարա մեր դեմ կռվի։ Իսկ հիմա խոսքս աղջիկներին, սիրելի իմ քույրեր, սիրելի աղջիկներ, ապագա հայր մայրեր, ծնեք և մեծացրեք այնպիսի զավակներ, որ կարողանան մեր հերոս տղերքի տեղը պահեն։ Մեծացրեք այնպիսի զավակներ, որոնց օգնությամբ կարողանանք մեր հողերը ետ բերել, պահել ունեցածը, ապրել և արարել։ Իրենց պատրաստած ելույթներով հանդես եկան երկրապա կամավորականների միության ճամբարիստաները։ Մեկ րոպեում իրականացնելով 250 ցակ իր ռեկորդն է գրանցել հյուցազնագրքում։ Միջոցառման ընթացքում պատվոգրերով պարգևատրվեցին պատանի երկրապահների շատերը և ճամբարին աջակցություն ցուցաբերած անձիկ։ Երկրապա կամավորականների միությունն այսօր երասերունդ կառույց է, որն իր երիտասարդ երկրապա և պատանի երկրապա կառույցների միջոցով իրականացնում են նոր սերնդի հայրենասիրական ոգով դաստիարակությունը։ Давай, кстати.